Այսօր որևէ տեղեկություն չկա եւ նաեւ ձեր որդին նշում է, որ լուրերում սխալ տեղեկություններ են տարածվում։ Կնշեք կոնկրետ որ տեղեկությունների մասին է այս, որովհետեւ եթե Այն ինչ որ մենք չենք ասել, լուրերով ասում են, իբր թե մենք ենք ասել։ Դա։ Մենք ընդհանրապես ոչինչ չգիտենք, աղջիկ ջան։ Եթե ուզում եք ճիշտ հարցում անեք, այդ նախարարության աշխատակիցներից, փրկարարներից հարցում անեք, դրանք ավելի շատ բաներ գիտեն, քան թե մենք։ Մենք ոչինչ չգիտենք, մեզ ոչինչ չեն ասում։ Լուրերով նաև տարածվում էր այն մասին, որ ձեզ զանգում են անընդհատ, լացի ձայներ են միացնում երեխային։ Նման բաներ չի Ընդհանրապես հեռախոսը համարին ոչ մի զանգ չի եկել, ես ոչինչ չեմ լսել նմանատիպ բան։ Իմ հեռախոսին չի եկել նմանատիպ զանգ։ Չեն զանգել, երեխայի լացի ձայն չեն միացրել, Չէ, չէ, ընդհանրապես իմ հեռախոսին զանգ չի եկել։ Ես կապ չեմ ունեցել ոչ մի անծանոթ մարդու հետ։ Նաև շրջանառվում է այն վարկածը, որ երեխային առևանգել են ու պահում են գյուղում։ Դուք որևէ մեկի վրա կասկած ունեք ընդհանրապես։ Եթե կասկածեինք, ուրեմն սաղ գյուղի հետ թշնամի լինեինք։ Դե ում կասկածեմ, եթե չգիտեմ։ Ուրիշի ասածով ոնց կասկածեմ։ Այն ասածներն էլ լրիվ սուտ են էլի։ Ես ոչ մեկի վրա չեմ կասկածում ու չեմ էլ կարա մատնացույց անեմ, թե էս մարդն ա կամ էն մարդն ա։ Չունեմ ոչինչ։ Բայց հակված եք կարծելու, որ երեխային գողացել են։ Դե մտածում ենք, ամեն վարկած էլ կարանք իմի մտածենք։ Հիմի որ 13-րդ օրն ա, որ ջրում չկա, ուրեմն դե վարկածով էլ մտածես, որ գողացել են։ Նաև իհարկե փոքր ինչ անհեթեթ է թվում, բայց նշում էին, որ գյուղ էին մինչև Տիգրանի անհետանալը գյուղ էին այցելել գնչուներ։ Դուք գնչուների վրա կասկած ունեք։ Անձամբ ես ոչ գնչու եմ տեսել, ոչ էլ։ Ես ոչ չեմ տեսել, որ հիմա սաղաշաղ դա գնչուների վրա կասկածում, որ ես չեմ տեսել, ինչ ասեմ։ Ես պապն եմ կամ ծնողն ա, ոչինչ չի կարող ասել։ Էս խեղճ մարդիկն էլ որտե՞ց ասեն։ Բա իհարկե։ Ոչ մեկն էլ տեղեկացված չի։ Եթե ուզում եք ճիշտն իմանաք, այդ այցելեք այդ փրկարարներին, իրանց հարցուփորձ արեք։ Իրանք կարող են մի բան գիտեն ասեն, մենք բան չգիտենք։